Սահմանային վերջին իրադարձությունները որպես ապրիլյան պատերազմի շարունակություն մարդու իրավունքների առաջին պաշտպանի որակումն է։ Սադրանք է եւ սա պատրաստված սցենար է։ Սադրանքը Լարիսա Ալավարդյանի բնորոշումն է հուլիսի 9-ին 2 տարեկան երեխայի մահվան մասին Ադրբեջանի տարածած տեղեկությանը։ Ադրբեջանական կողմին ամենայն հավանականությամբ հասել է լուրը, որ եվրոպական դատարանում է անցած տարի ապրիլյան էսկալացիայի ժամանակ զոհված երեխայի գործը։ Ներքին ճարտարում այդ երեխայի, այսինքն ուղակի կետային գնդակոծումը, ռմբակոծումը դպրոցի, ուղակի այդ ակերը ընկել են 4 կողմը դպրոցի և ինչի արդյունքում պատահականորեն ուղակի չեն զոհվել ավելի շատ մարդիկ։ Երեխայի մահվան դեպքը խաղաթուղթ դարձրած Ադրբեջանի քայլը վախկոտ թշնամու դասական պահվածքի համարում ազատամարտիկ Վիտյա Հակոբյանը։ Ադրբեջանական բանակն արդեն որպես կենթանի վահան է օգտագործում սեփական բնակչությանը կանանց ու երեխաներին։ Ինչա մտածումա, որ ինքը երեխեքի հետև թաքնվելով խփում է մեզ, մենք պետք է այդ կրակակետը չոչացնեն, չարաչար սխալվում են։ Հիմա խփում են, մենք շատ գիտենք, եթե դիպուկահար խփած լներ ցելաֆոյի այդ երեխին, ինչ որտեղ հասկանալի կլներ, որ սխալ են գործել։ Ազատամարտիկները պատրաստ են պատերազմին, այսօր էլ նրանցից շատերն արդեն առաջնագծում են։ Փորձագիտական շրջանակներում լայնածավալ պատերազմ չեն սպասում։ Փորձագետ Ռուբեն Մեհրաբյանը վերջին օրերի սահմանային լարվածությունը նույնպես սադրանքի անվանում։ G20-ից առաջ փորձում են արհեստականորեն լարել կրքերը, իսկ հրետանային կրակակետերը տեղադրելով բնակելի տարածքներում Ալիևն անցավ բոլոր թե ռազմական, թե բարոյական նորմերի սահմանները։ Տեղակայելով հրետանային կայանները բնակելի տների մերձակայքում, հա, եւ դրանով իսկ հարուցելով պատասխան կրակն այս բնակելի տների վրա, ինչը բերեց քաղաքացիական անձանց շատ ցավալի զոհերի։ Մինչ Ադրբեջանը լարում է կրքերը, փորձում նոր սադրանքներ, հայ փորձագետները կարծում են, որ հայկական կողմի քաղաքական որոշումը պետք է չփոխվի, բոլոր հարցերը պետք է լուծվեն Մինսկի խմբի շրջանակում։ Ավելին, Մինսկի խմբին պետք է արվեն կոնկրետ առաջարկություններ, իսկ եղած փաստերն ու ապացույցներն անհրաժեշտ է հավաքել ու ներկայացնել միջազգային իրավական ու մարդասիրական կառույցներին։ Մանուիրիցյան, Նարեկ Գալստյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։